Դարձուկո օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամակ, լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Ինչու ենք խաչակնքում, օգտվում եմ քահանայեմ կայքից։ Բայց այդ նշանը միշտ դիր, երբ ուտում ես, երբ խմում ես, ամեն տեսակի նպատակի դեպքում, ամեն տեսակ բաժակի վրա անպակաս արա, թե նստելիս, թե կանգնելիս, թե խոսելիս, թե շրջելիս, թե անկողին մտնելիս։ Գյուրեղ Երուսաղեմացի։ Երեք մատը, երբ բթամատը, ցուցամատն ու միջնամատը միացնում ենք միմյանց, խորհրդանշում է Սուրբ Երրորդությունը։ Մյուս երկու մատները, ճկույտն ու մատնեմատը, միասին սեղմում ենք ափին, որը խորհրդանշում է Քրիստոսի կատարյալ Աստված և կատարյալ մարդ լինելը։ Սա անելով յուրաքանչյուր քրիստոնյա նշան է դնում, Քրիստոսի նշանը, քրիստոնեության նշանը։ Ինչպես խաչակնքել։ Խաչակնքում ենք աջ ձեռքով, հանուն հոր, ձեռքը տանում ենք դեպի վեր։ Ճակատը դրոշմելով խորհրդանշում ենք կյանքը։ Խաչակնքելիս ձեռքն առաջինը տանում ենք դեպի վեր, ասելով, որ մեր միտքը գամվեց խաչի վրա։ Ձեռքը տանելով դեպի ճակատը, հիշում ենք նաև, որ երկնքում էինք։ Եվ որդվո, ձեռքն իջեցնում ենք ներքև դեպի կուրծքը։ Ձեռքն իջեցնելով կրծքին, խորհրդանշում ենք մահը և մտաբերում, որ երկիր ընկանք։ Նաև, երբ ձեռքը տանում ենք դեպի ներքև, ցանկանում ենք ասել, որ այլևս մեր մարմինը չէ, որ պիտի թելադրի մեզ, այլ Քրիստոս։ Եվ հոգվույն, ձեռքը տանում ենք դեպի ձախ, կրծքի ձախ կողմը նշան դնելով, խորհրդանշում ենք այս աշխարհի կյանքը, նշում ենք, որ ձախակողմյան մեղավորների դասում եղանք։ Սրբո, ձեռքը տանում ենք դեպի աջ, կրծքի աջ կողմը նշան դնելով խորհրդանշում ենք անդերցալ կյանքը, բայց հաստատում ենք, որ արդարների դասում ենք ցանկանում լինել։ Ամեն, ձեռքը բացված տանում ենք դեպի սիրտը, ասելով ամեն, այսինքն ճշմարիտը, հաստատում ենք այս ամենը։ Խաչակնքելով խորհրդանշում ենք բանն Աստծու երկնքում լինելն ու երկիրիչնելը և դժողքն ավերելը, որը ձախակողմյանների տեղն է, և դարձյալ հոր աջ կողմում նստելը։ Որն է խաչակնքման խորհուրդը։ Խաչակնքել նշանակում է ավետարանական ամբողջ ճշմարտությամբ կնքվել։ Քրիստոնյան խաչակնքում է աղոթելիս, գործ սկսելիս, եկեղեցի մտնելիս կամ սրբապատկեր տեսնելիս, վտանգի ժամանակ կամ գործի բարեհաջող ավարտի դեպքում։ Առաջին երկրորդ դարերում քրիստոնյաները խաչակնքում էին նաև միմյանց հանդիպելիս։ Խաչի վերին մասը ցույց է տալիս երկնքի արքայության բացվելը, ստորին մասը դժողքի ավերումը, աջը շնորների բաշխումը, իսկ ձախը մեղքերի թողությունը։ Քառաթև խաչը խորհրդանշում է նաև չորս առաքինությունները, որոնց վրա պետք է տարածենք մեր ներքին մարդուն։ Վերին մասը նշանակն է սիրո, ստորինը խոնարհության, աջը հնազանդության, իսկ ձախը համբերության։ Եկեղեցու կողքով անցնելիս անպայման է խաչակնքել։ Եկեղեցու կողքով անցնելիս խաչակնքելը գեղեցիկ բարեպաշտական սովորույթ է, որ սակայն պարտադիր պայման չէ քրիստոնեական գիտակցության և փրկության տեսանկյունից։ Ինչու են որոշ քրիստոնյաներ խաչակնքելիս ձեռքը աջից ձախ տանում, որոշները ձախից աջ։ Խաչակնքման տարբերությունը աջից ձախ և ձախից աջ մշակութային առանձնահատկությունը և հատուկ հակասություն փնտրել պետք չէ։ Ուղափառ եկեղեցու հետևորդները, ինչպես օրինակ ռուսները, խաչակնքելիս հորիզոնական շարժման ժամանակ ձեռքը տանում են հակառակ ուղղությամբ՝ աջ և հետո ձախ։ Սրա բացատրություններից մեկն այն է, որ երբ արտասանում ենք և հոգվույն սրբո, հոգվույն բառի արտասանության ժամանակ ձեռքը հպում ենք սրտին, քանզի սրտով ենք զգում, նաև սրտի զգայարանի միջոցով է ներգործում Սուրբ Հոգին։ Ռուս քրիստոնյաները խաչակնքելիս ասում են և սրբո հոգվույն, այսինքն հոգի բառը վերջում են արտասանում, դրա համար էլ ձեռքը վերջում են տանում դեպի սիրտը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել Հոլովակի բնութագրի մեջ։ Աստված մեզ հետ։ Ով կարող է դառնալ կնքահայր։ Երեխան ինչ է ցանկանում, հարցնում է քահանան։ Հավատք, հույս, սեր և մկրտություն, պատասխանում է կնքահայրը։
Կնքահայրը մկրտվողի հոգևոր ծնողն ու դասյարակն է, ում վստահվում է երեխայի հոգևոր կյանքի աճն ու զարգացումը։ Ժողովրդական լեզվում տարածված է նաև քավոր բառը, որով դիմում են կնքահորը։ Երբ է առաջացել կնքահայր կամ քավոր հասկացությունը։ Կնքահայր կամ քավոր հասկացությունը եկել է առաջին դարերից, այն ժամանակ նրանք կոչվում էին վկայող։ Նա այն անձն էր, ով նորադարձ հավատացյալին բերում էր քրիստոնեական համայնք, վկայում, որ նա կարող է անդամագրվել տվյալ համայնքին և արժանի է մկրտության։ Դարերի ընթացքում այդ մարդը դարձել է կնքահայր, քավոր, բայց ըստ խորհրդի բունեության նույն վկայողն է։ Կնքահոր հիմնական պարտականությունը հոգևոր և քրիստոնեական դասյարակությամբ զբաղվելն է։ Հայկական ընտանիքներում և կենցաղում կնքահայրը կամ քավորը հատուկ տեղ և դեր ունի։ Առանց նրա չի կատարվում ոչ մի ընտանեկան իրադարձություն, իսկ ավանդական երկրորդ կամ երրորդ կենացը հաստատ հնչում է կնքահոր կամ քավորի պատվին։ Սակայն մինչև կնքահորն ընտրելն ընտանիքը կանգնում է մի շարք հարցերի առաջ։ Ովքեր կարող են կնքահայր լինել։ Մկրտվողի հարազատ եղբորից, հայրիկից և պապիկից բացի ցանկացած մարդ։ Կնքահայրը պետք է լինի մկրտված, չափահաս տղամարդ։ Եկեղեցու ավանդույթի համաձայն նախընտրելի է, որ կնքահայրը լինի կամ հեռու բարեկամ, կամ ընդհանրապես արյունակցական կապ չունենա, քանի որ կնքահոր անձի ընտրության նպատակն է, որ մկրտվողի կողքին ավելանա նրա մասին հոգացող ու հավատավոր ևս մեկը։ Կնքահայր ընտրելիս կարևոր է նկատի ունենալ, որ վերջինս լինի բարեպաշտ քրիստոնյա և ունենա օրինակելի ընտանիք, որպես կնքահայր կարող է հանդես գալ նաև հոգևորականը։ Ովքեր չեն կարող կնքահայր լինել։ Կնքահայր չեն կարող լինել կանայք, անչափահասները, անհավատները, այլակրոնները, այլադավանները, մկրտվողի հայրը, եղբայրը կամ պապիկը։ Պարտադիր է, որ կնքահայրն ու կնքամայրն ամուսիններ լինեն։ Մեր եկեղեցին չունի կնքամայր հասկացությունը, պարտադիր չէ, որ կնքահայրն ամուսնացած լինի։ Հայ եկեղեցու կանոնական որոշումների համաձայն միայն տղամարդը կարող է կնքահայր լինել։ Մկրտվողի կնքամայրը հանդիսանում է այն եկեղեցին, որտեղ անձը մկրտվում է, քանի որ եկեղեցու արգանդից մկրտության ավազանից է ծնվում քրիստոնյան։ Կնքահայրն իր սանիկի ընտանիքի հետ հոգևոր ազգական է դառնում։ Եկեղեցական կանոնների համաձայն կնքահայրը չի կարող խնամիական կապ ունենալ իր սանիկի հետ։ Ինչ դերակատարում ունի կնքահոր կինը, արդյոք նա կնքամայր է։ Դա ձևական պաշտոն է։ Կինը կարող է լինել կնքամայր այնքանով, որքանով իր ամուսինը կնքահայր է։ Ինչու կինը չի կարող լինել կնքամայր։ Մկրտվողի հոգևոր մայրը եկեղեցին է, որի արգանդից մկրտության ավազանից ծնվում է քրիստոնյան։ Եթե ընտանիքի նախընտրած կնքահայրը չի կարողանում մասնակցել արարողությանը, օրինակ արտասահմանում է, կարող է որևէ մեկ այլ անձ նրա փոխարեն մասնակցել արարողությանը։ Եթե ընտանիքի կողմից ընտրված կնքահայրը ինչ-որ պատճառով չի կարող մասնակից լինել եկեղեցում կատարվող արարողությանը, ապա կարելի է այլ մարդու ընտրել որպես կնքահայր։ Այս դեպքում ամենևին էլ պարտադիր չէ կնքահորը սպասելը, մանավանդ եթե հայտնի չէ, թե կնքահայրը երբ կկարողանա ներկա գտնվել։ Ուստի առավել կարևոր է երեխայի մկրտությունը չհետաձգելը։ Սակայն եթե նկատի ունեք, որ որևէ անձ կնքահոր փոխարինողի դերում լինի ժամանակավորապես միայն արարողության համար, ապա միանշանակ ոչ, արարողությանը մասնակցած անձը կլինի մկրտվողի կնքահայրը։ Եթե ինչ-ինչ խնդիրներ են առաջացել, ասենք կնքահայրը մահացել է կամ ընտանիքի հետ կոնֆլիկտ է առաջացել, անձը կարող է փոխել կնքահորը։ Սուրբ մկրտության կամ Սուրբ Պսակի ժամանակ որպես կնքահայր հանդես եկած անձին փոխել այլևս հնարավոր չէ։ Այլ բան է, որ եթե տվյալ ընտանիքում կրկին լինի մկրտության կամ պսակի արարողություն, լիովին հնարավոր է այլ մարդ ընտրել որպես կնքահայր։ Կարելի է ամուսնանալ կնքահոր կամ նրա զավակի հետ։ Անշուշտ ոչ, կնքահայրը մկրտության ժամանակ դառնում է սանիկի հոգևոր հայրը։ Եթե անընդունելի է մարմնավոր ծնողի հետ ամուսնանալը, ապա որքան առավել անընդունելի է հոգևոր ծնողի հետ ամուսնանալը։ Չէ՞ որ հոգին առավել է, քան մարմինը։ Նույնն է նաև կնքահոր դստեր հարցում, քանի որ կստացվի, որ մարդն ամուսնանում է իր հոգևոր քրոջ հետ, որը նույնպես անթույլատրելի է։ Եթե երեխայի հայրը կամ մայրը կնքված չեն, կարելի է երեխային կնքել։ Ծնողների չմկրտված լինելու պատճառով եկեղեցին չի արգելում երեխայի մկրտությունը, սակայն ճիշտ կլինի, որ ամբողջ ընտանիքը մկրտված լինի և քրիստոնյա վայել կյանքով ապրի։ Այսօր մարդիկ կարող են մկրտվել հենց այնպես, առանց խորհուրդը հասկանալու և կարևորելու, սակայն քրիստոնեական կենցաղավարությունն անհրաժեշտ է Աստծո ճշմարիտ հետևորդ լինելու համար։
Սակայն խիստ ցանկալի է, որ ծնողներն էլ երեխայի հետ մկրտվեն։ Այլապես հակասություն է, եթե ծնողներն ընդունում են մկրտության խորհրդի կարևորությունը և հավատքով երեխային տանում եկեղեցի մկրտության, ապա ինչն է խանգարում, որ իրենք էլ մկրտվեն։ Ինչու է մկրտությունը պարտադիր։ Մկրտությունը ոչ թե պարտադիր է, այլ անհրաժեշտ, քանի որ ինչպես հիվանդության ժամանակ մարդը միջոցներ է փնտրում բժշկվելու, ինչը ոչ թե պարտադիր է, այլ անհրաժեշտ եւ ավելին կենսական պահանջ, նույնքերպ էլ մկրտությունն ադամական մեղքից մասնավորապես եւ մեղքերից ընդհանրապես ազատվելու եւ բժշկվելու անհրաժեշտ միջոց է եւ ավելին փրկության առաջնային պայման։ Հավատի առկայությամբ մկրտվելն է փրկության նախապայմանը։ Կարելի է ինչ-որ պատճառով կնքահոր փոփոխություն կատարել։ Ոչ, չի կարելի, քանի որ սուրբ մկրտության ժամանակ տվյալ մարդն է եղել խորհրդի վկան ու երաշխավորը։ Ըստ հայ առաքելական եկեղեցու կանոնակարգի, յուրաքանչյուր երեխա կարող է ունենալ մեկ կնքահայր, չի բացառվում նաև, որ մի քանի երեխա կարող են ունենալ միևնույն կնքահայրը։ Կարելի է հրաժարվել կնքահայր դառնալու առաջարկից, թե դա մեղք է։ Կնքահայր դառնալու առաջարկից հրաժարվելը մեղք չէ։ Եթե մարդն իրեն անպատրաստ է համարում այդ պարտականության համար, ապա կարող է հրաժարվել այդ առաջարկից։ Երեխաների 40-ը պահել, թե ոչ։ Ըստ բնական օրինաչափության, ծնված երեխան մտնում է կյանքի նոր միջավայր, որը խիստ տարբեր է նրա նախնական մայրական ներքին միջավայրից։ Եվ նախքան իրական կյանք մտնելը, երեխան պետք է հարմարվի կյանքի այս նոր միջավայրին, օդին, լույսին, ձայնին։ Գրում է քահանա Էմը. Եկեղեցին երեխայի 40-ի հատուկ կարգ ունի, համաձայն որի ծննդյան օրվանից հաշված 40-րդ օրը ծնողները երեխայի հետ միասին գալիս են եկեղեցի և օրհնություն ստանում։ 40-ի կանոնը մաքրության օրենք է, որ վերաբերում է նախ երեխայի մայրիկին, ապա երեխային։ 40-ի ընթացքում մայրը մաքրվում է արյունահոսությամբ, և այդ օրերին երեխայի մորն է արգելվում եկեղեցի մտնել, այլ ոչ թե մարդկանց այցելությունը նորացնի ընտանիք։ Այցելել կարելի է միայն իհարկե հիգենիկ կանոնները պահպանելով, որպեսի չվարակեն մոր և երեխայի թույլ օրգանիզմները։ Երեխային տեսակցության գալն արգելելը քրիստոնեության հետ կապ չունի։ Երեխան ծննդյան առաջին իսկ օրից պետք է սկսի սովորել կյանքին։ Նա պետք է ունենա բացօթյա զբոսանքներ, ոչ թե տնային կալանքի տակ գտնվի։ Ինչու Աստված չի պատասխանում մեր աղոթքներին։ Հետաքրքիր բան է տեղի ունենում։ Երբ մենք աղոթքներին ի պատասխան ստանում ենք ցանկալի պատասխանը, ապա ուրախանում ենք և մտածում, որ դա պատահական համընկնում էր։ Իսկ երբևէ մտածել եք, թե ինչու ձեր ցանկությունը ամեն դեպքում չիրականացավ, ինչու ձեզ, այսպես ասած, չլսեցին։ Միասին փորձենք հասկանալ այս ամենը։ Անօգուտ է ժխտել ակնհայտը։ Մեր ցանկությունները, երազանքներն ու ձգտումները աննկատ և չհասկացված չեն մնում, չնայած հնարավոր է, որ ժամանակ առ ժամանակ մեզ այդպես է թվում։ Իրականում շուրջը երազանքների իրականացման մի ամբողջ, այսպես ասած, գործարան է աշխատում։ Մենք միշտ չէ, որ դա հասկանում ենք, բայց կա վերևում ինչ-որ մեկը, որ ամեն օր օգնում է մեզ և արձագանքում է մեր աղոթքներին։ Այս վերին ուժին մարդիկ տարբեր ձևերով են կոչում, բայց նպատակը մեկն է՝ գիտակցել այդ բարձրյալի հզոր ուժն ու զորությունը։ Չնայած որ ժամանակակից աշխարհը մեզանից շատերին վերածել է կասկածամիտների, սկեպտիկների և աթեիստների, ամեն դեպքում ժամանակ առ ժամանակ մենք բոլորս էլ վերև ենք ուղղում մեր հայացքն ու աղոթում ենք։ Հետաքրքիր բան է տեղի ունենում։ Երբ մենք աղոթքներին ի պատասխան ստանում ենք ցանկալի պատասխանը, ապա ուրախանում ենք և մտածում, որ դա պատահական համընկնում էր։ Իսկ եթե մեր չեն լսում, ապա եզրակացնում ենք, որ հույս պետք էլ չէր ունենալ, չէ՞ որ Աստված գոյություն չունի։ Իսկ մտածել եք, թե ինչու ձեր ցանկությունը չիրականացավ։ Դա երկու պատճառ ունի։ Նախ մեր ցանկություններն այնքան մեծ չէին, կենսականորեն անհրաժեշտ, մենք կցանկանայինք, բայց որ այդպես է, ուրեմն այդպես է։ Երկրորդ պատճառն այն է, որ մեր դիմումը վերին ուժերին զուրկ է լինում ուժից և էներգիայից, և այսպես այնինչ պետք է առաջին հերթին մեծ հավատն ու ցանկությունն է։ Երբ դուք ինչ-որ բան շատ-շատ եք ուզում և հավատում եք դրան ամբողջ սրտով, ապա վերջի վերջո դուք դրան կհասնեք։ Սկզբում պետք է կենտրոնանաք, աղոթեք և ձեզ համար պարզորոշ ձևակերպեք այն, ինչ իրականում ցանկանում եք։ Ձեր ցանկությունը չպետք է լինի նման ձմեռ պապին գրված մանկական նամակի։ Դա պետք է շատ պարզ,
բայց շատ խորը բան լինի եւ առաջին հերթին բարի։ Թղթի վրա գրեք այն, ինչ ցանկանում եք։ Օրինակ, ես շատ եմ ցանկանում այս, խնդրում եմ։ Ոչ մի դեպքում մի գրեք աղերսող տոնով։ Ես ուզում եմ սա, թող այն կատարվի, շատ եմ խնդրում։ Դրանում է պարզապես ցանկության եւ մեծ ցանկության տարբերությունը։ Հիմա թղթի հակառակ կողմում գրեք այն բաների ցուցակը, որոնք դուք կարող եք անել հիմա, որպեսզի ձեր սպասումներն արդարացվեն։ Մի մտածեք, թե միևնույնը ոչինչ չի ստացվելու։ Մի կասկածեք եւ մի տխրեք, երբ գրում եք։ Հենց ձեր դրական տրամադրվածությունը պետք է օգնի։ Մի մոռացեք, որ միշտ կա մի բան, որը ձեզ կօգնի։ Միշտ։ Մի կողմ դրեք ձեր նկատմամբ խղճահարությունը։ Պատրանքներ մի ստեղծեք, այլ պարզապես մի հանձնվեք։ Ամեն ինչ կստացվի։ Ամառորեն հետևեք ձեր երազանքին եւ մի նահանջեք։ Ամեն օր ժամանակ գտեք աղոթելու համար։ Ձեզ անպայման կլսեն։ Իսկ գիշերը քնելիս փորձեք տեսողական պատկերացնել ձեր նպատակը։ Զգացեք, թե ինչպես եք ուրախանալու, երբ ամեն ինչ իրականանա։ Դա ձեզ ավելի կոգեշնչի եւ կմոտիվացնի։ Հավատացեք, ամեն ինչ կստացվի, միայն թե պետք է շատ ցանկանաք։ Thank you.
Աստված. Աստվածաշունչն ասում է. Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միակ որդուն չխնայեց, որպեսզի իրեն հավատացող ամեն մի հավատացյալ ունենա հավերժ կյանք. Երբ մենք ինչ-որ վատ բան ենք մտածում, անում կամ ասում, դա մեղք է, եւ մեր մեղքերը մեզ հեռացնում են Աստծուց, եւ մեր մեղքերի համար Աստծո որդին Հիսուս Քրիստոսը մահացավ խաչի վրա. Հիսուսը ծնվեց երկրի վրա որպես մարդ, ապրեց անմեղ կյանքով, սակայն մահացավ խաչի վրա մեր գործած մեղքերի համար։ Նա ինքն իր վրա վերցրեց պատիժը, և դրանով իսկ մեզ փրկեց հավերժ կործանումից։ Հիսուսն է դեպի Աստված տանող միակ ճանապարհը, նրա միջոցով են մարդիկ հասնում Աստծուն։ Այս աղոթքի միջոցով մենք կարող ենք խնդրել Հիսուս Քրիստոսին ներել մեր մեղքերը։ Տեր Հիսուս, ես հավատում եմ, որ դու Աստծո որդին ես, և ընդունում եմ իմ մեղքերը, և հավատում եմ, որ դու մահացար խաչի վրա իմ մեղքերի համար։ Խնդրում եմ քեզ, ներիր իմ մեղքերը, և մտիր իմ կյանք, դարձիր իմ Տերը և Փրկիչը։ Ես ցանկանում եմ նոր կյանք սկսել, նվիրված քեզ։